Ես չեմ մեկնաբանելու որևէ բան, որը բանակցվում է։ Ինչ վերաբերվում է Լավրովի այցին, իմ գործընկերոջ այցին, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի այցին, սա իր լինելու է պաշտոնական այց մեր ռազմավարական գործընկեր երկրի արտաքին գործերի նախարարի կողմից, և վստահ եմ, նկատել եք, որ մենք ունենք բավական դինամիկ շփումներ, բավական ակտիվ երկխոսություն, և մեր օրակարգը չափազանց լայն է, թե երկկողմանի հարցերին վերաբերող, թե տարածաշրջանային, թե գլոբալ առումով, մեր համագործակցությանը տարբեր հարթակներում, այն հարթակներում, որտեղ մենք աշխատում ենք մեր այլ երկրների հետ տարբեր ինտեգրացիոն գործընթացներում, ինչպիսին է օրինակ անվտանգության բնագավառում ՀԱՊԿ-ը կամ Եվրասիական տնտեսական միությունը, մենք ունենք տարբեր տարածաշրջանային տարբեր զարգացումներ, որոնք ուղղակիորեն վերաբերում են մեր օրակարգին, և նույնպես սա մեր համագործակցության, մեր երկխոսության թեմա է։ Մենք ունենք նաև տարբեր գլոբալ հարցեր, մենք համագործակցում ենք տարբեր գլոբալ հարթակներում, ՄԱԿ-ից սկսած, վերջացրած տարբեր այլ եվրոպական տարածաշրջանային լաբորատորիաների վերաբերող փաստաթուղթը ճիշտ հասկացա, որ դեռ բանակցություններ։ Երբ որ կավարտվի բանակցությունները, այդ ժամանակ կարողանանք խոսել։ Բանակցությունները պետք է ավարտվեն, եթե մենք մինչև որևէ մեկնաբանություն տալա, որևէ այլ բաներ, որոնք վերաբերվում են, չգիտեմ, ինչ-որ աղբյուրների կողմից արտահայտազեն, դա, ճիշտ ասած, գիտեք, որևէ ազդեցություն չունի մեր վրա, և շատ հարմար բան չէ, երբ որ աղբյուրներ դուրս են հանում ինչ-որ տեղեկություններ և ստեղծում են ինչ-որ անտեղի քամի։